asta e să fac eu renaște rostele sau remen Sersarxiani Iertugina. Ես ընդամենը իմ կարծիքն եմ հայտնում իրան որպես ՀՀ1 քաղաքացի, որ ինքը իմ գնահատմամբ սպոր սրիկա մարդասպանա։ Այդքան բան, իրան ուզում եմ տեղյակ լինել։ Ինչպես դուք տեսնում եք, ոստիկանները իմ պաստարի արջևը փակել են, դա իհարկե հենց Սերժի քմահաճույքով են դա արել, որ իբր թե Սերժ Սարգսյանը չգիտի, որ ՀՀ քաղաքացին իրան սրիկա մարդասպան ա գնահատում։ Այդքան բան, ես կարծում եմ, որ այս ոստիկանների բանը, ներկայությունը դրանով է պայմանավորված, ին դեմը փակելը։ Ինչպես է սպասել, որ քտրիք սպասեք։